Օրինակ գեներալներ եւ սպաներ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, չնայած բոլորս էլ արձանագրում ենք, որ կուզենայինք, որ մեր հանդիպումը տեղի ունենար մի փոքր այլ միջավայրում եւ մթնոլորտում։ Մենք միասին, բարիս բուն իմաստով միասին, նաեւ մեր պետությունը, մեր ժողովուրդը անցնում ենք բավականին ծանր փորձության միջով, բայց ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ նույնիսկ ամենածանր փորձության ժամին մեր երկիրը, մեր ժողովուրդը որևէ քաղաքացի, կառավարության որևէ անդամ, մեզնից որևէ մեկը չի կարող թերագնահատել այն անուրանալի ծառայությունները, որ Հայաստանի զինված ուժերի բազմաթիվ գեներալներ եւ սպաներ, ենթասպաներ, սերժանտներ, շարքայիններ մատուցել են եւ մատուցում են մեր երկրին, այդ թվում այս դահլիճում ներկա բազմաթիվ այրեր։ Ես ուզում եմ արձանագրել, որ մենք միասին շարունակում ենք կրել ընդհանուր պատասխանատվություն եւ համոզված եմ, որ մենք այդ պատասխանատվությունը կկրենք պատվով։ Ուզում եմ նաեւ արձանագրել հետեւյալը, որ զինված ուժերի կարիքները, ինչպես եղել, այնպես էլ շարունակում են մնալ եւ շարունակելու են մնալ կառավարության ուշադրության կենտրոնում, եւ իհարկե սա նշանակում է, որ նաեւ մենք պիտի միասին կարողանանք քննարկել, վերլուծել, պատասխանել մի շարք հարցերի եւ իհարկե միասին ձևավորել զինված ուժերի ապագայի վերաբերյալ ընդհանուր տեսլական, իհարկե առաջին հերթին հիմնված այն բազմափորձ գեներալների եւ սպաների կարծիքի եւ տեսակետների վրա, ովքեր զինված ուժեր բանակի կառավարում հասկացությունները գիտեն ոչ միայն որպես տերմիններ, այլև ամենօրյա աշխատանք, ամենօրյա ջանք, ամենօրյա փորձություն։ Ուզում եմ նախ այստեղ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլորին իրենց մատուցած ծառայությունների համար։ Եվ սա ընդամենը խոսքեր չեն, որովհետեւ հույս ունեմ, որ դուք անընդհատ զգացել եք, որ կառավարությունը եւ ես անձամբ շատ բարձր ենք գնահատում այն բոլոր ջանքերը, որ գործադրվել են հանուն մեր երկրի այսօրվա եւ ապագայի։ Տեղյակ եք նաեւ, որ այսօրվանից իրավունքի ուժով գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը ազատվել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից, եւ ես ուզում եմ պարոն Գասպարյանին շնորհակալություն հայտնել իր մատուցած բոլոր ծառայությունների համար Հայաստանի Հանրապետությանը, ոչ միայն գլխավոր շտաբի պետի պաշտոնում աշխատած ժամանակաշրջանում, այլև իր ողջ կյանքի ընթացքում, որովհետև նա գործնականում ամբողջ գիտակից կյանքը անցկացրել է զինված ուժերում։ Տեղյակ եք նաև, որ ես Հանրապետության նախագահի միջնորդություն եմ ներկայացրել գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ նշանակելու վերաբերյալ։ Պարոն Դավթյանը գլխավոր շտաբը ղեկավարել է 2018-20 թվականներին, եւ նա բոլորի ծանոթ է իր աշխատանքով, իր անցած ճանապարհով, եւ ես համոզված եմ, որ մենք միասին կկարողանանք հաղթահարել այս փորձությունը, եւ այս փորձության արդյունքում զինված ուժերը, Հայաստանի Հանրապետությունը եւ մեր պետությունը դուրս կգան ուժեղացած։ Ես ուզում եմ բոլոր ներկաներին խնդրել, որ իրենք
շարունակեն իրենց ծառայությունը, շարունակեն իրենց ծառայությունը որպես զինված ուժերի գեներալներ, սպաներ, որպես Հայաստանի անվտանգության և տարածքային ամբողջականության երաշխավորը հանդիսացող մարմնի կառույցի հենասյուներ։ Ես հավատում եմ ձեզ, ես համոզված եմ, որ իսկապես այն ծառայությունները, որ դուք մատուցել եք անկեղծորեն, և ելի ուզում եմ կրկնել, որ այդ ծառայությունները արժանի են ամենաբարձր գնահատանքի, և այդ գնահատանքը երբեք որևէ հանգամանքում, որևէ պարագայում չի կարող հոդս ցնդել։ Ես ուզում եմ այսպիսով ամփոփել իմ խոսքը և պայմանավորվել, որ մենք ավելի մանրամասն խոսակցություն կունենանք զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նշանակման առիթով ակնկալվող հանդիպման ընթացքում, այս պարագայում, այս հանգամանքում միասնականությունը այն ամենակարևորն է, որ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին։ Աստված մեզ օգնական և մեկս մյուսին օգնական, որպեսզի կարողանանք չկորցնել այն երազանքը, որը մեզ բոլորիս և մեզնից յուրաքանչյուրիս կոչել է ծառայության, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի։ Շնորհակալ եմ։ Բարևեք, սպանել։